հրատապ լուր, շտապ, հենց նոր տեղեկություն ստացանք, որ այսօրվա փող հրաձուկության հետևանքով ադրբեջանցիները 2 զոհ և 3 վիրավոր ունեն պաշտոնական տվյալներով, ուզացել են մոտիկանալ Սիսյանի ուղությամբ, բայց քանի որ հայ դիրքապահները իրենց տեղում են եղել, նրանց այդ ամենը չի հաջողվել։ Պաշտպանության նախարարության հաղորդմամբ հայկական կողմում զոհեր և վիրավորներ չկան, դիրքերը պաշտպանված են, բանակցություններ են ընթանում։ Ինչ կլինի վաղը, դեռ սպասում ենք պաշտոնական տվյալներին։ Ադրբեջանի Հանրապետությանը կոչ են կանում սադրանքների չդիմել և ավելի չբարդացնել իրավիճակը։ Նշենք, որ լուրեր են պտտվում, որ այս ամենը հավանաբար 3-րդ միջադեպի հետևանքն է։ Դրա պատասխանը, երբ հայ զինվորը անցել էր սահմանը և նռնակ էր նետել ադրբեջանի զինվորների վրա դեպի ռուս խաղաղապահների ուղությամբ, ցանկանալով վրեժխնդիր լինել մի քանի օր առաջ մահացած եղբոր համար, ով սովորական բանվոր էր և աշխատանքներ կատարելիս էր եղել, պատահաբար կրակել էին նրա ուղությամբ և նա մահացել էր։ Սակայն ռուս խաղաղապահները այս ամենից հետո ձերբակալել են և հանձնել Արցախի անվտանգությանը տվյալ մարդուն։ Հիմա մնում է ամենակարևորը զգոն լինել։ Իրավիճակը մնում է լարված, կարող է ամեն պահին կատաղի մարտեր լինեն։ Հորդորում ենք, որպեսի ամեն հայ, ամեն մարդ զգոն լինի և չխառնի քաղաքական պայքարը ներկա իրավիճակի հետ ու այն գոռացողները, որ պահանջում են հրաժարական, թող լինեն զգոն և ամենավատ պահին նորից չգնան, փակվեն և սկսեն լայվեր անել կամ գրելով ազգը պաշտպանել։ Ուղիղ թե անուղակի գործադիրը վերահսկողություն և կառավարման մասնաբաժին պետք է ունենա բուհերի կառավարման մեջ։ Օրերս կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում ԿԳՄՍ նախարար Վահրամ Դումանյանը ի պատասխան լրագրողների հարցին, թե ինչու ԵՊՀ հոգաբարձուների խորհրդում հայտնվեց քաղաքական բարձր պաշտոն զբաղեցնող Սուրեն Պապիկյանը, հայտնվեց ԵՊՀ-ի հոգեբարձուների խորհրդի նախագահի պաշտոնում, եթե հեղափոխական իշխանությունը ի սկզբանե խոստացել էր բուհերը ամեն գնով զերծ պահել քաղաքականությունից, ասաց, որ այս իրավիճակի պատճառն այն է, որ հոգաբարձուների խորհրդի ընտրության կարգը կատարվել է դեռևս չփոփոխված բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքի համաձայն, քանի որ իշխանության կողմից առաջարկվող բուհերի և գիտական կազմակերպությունների ինքնավարության, ակադեմիական և հետազոտությունների ազատության ապահովող, որով նախատեսվում էր փոխել նաև բուհերի կառավարման կարգը, այն է բուհերի հոգաբարձուների խորհրդի անդամների թիվը հասցվելու է 9-ի նախկին 32-ի փոխարեն, որից 5-ին նշանակելու էր լիազոր մարմինը կառավարությունը, իսկ 4-ին բուհի ակադեմիական խորհուրդը ՍԴ-ն քննեց ՀՀ նախագահի պահանջով և համարեց հակասահմանադրական։ Այս իրավիճակում նորմալ եմ համարում փող վարչապետի ընտրությունը ԵՊՀ հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահի պաշտոնում, թեպետ և ես կողմ եմ եղել բարձրագույն կրթության մասին օրենքում փոփոխություններ կատարելու նախագծին և համաձայն կլինի, որ փոփոխված տարբերակով իրականացվեր գործընթացը, այսպիսի տեսակետ հայտնեց 7-րդ գումարման ԱԺ-ի իմ քայլը խմբակցության պատգամավոր Եղիշե Սողոմոնյանն, ով ընդգրկված է եղել օրենքի մշակման աշխատանքներում, վերջինս իր տեսակետը հիմնավորում է նրանով, որ եթե ԿԳՄՍ նախարարությունն է ընդհանուր պատասխանատուն ոլորտի կառավարման ռազմավարական ծրագրերի բարեփոխումների համար և նրանից ենք պահանջելու հաշվետվություն, ինչպես կարող է կառավարությունը մասնակցություն չունենալ բուհերի կառավարման գործընթացում բացարձակ ինքնավարություն տալով նրանց, որպես իմ ասացի ապացույցն է, մատնանշեց այս ամենի, այս քանի տարվա ԵՊՀ կառավարություն անհաշտ հակամարտությունը, հատկապես ռեկտորի հոգաբարձուների խորհրդի ստեղծման հարցում անհամաձայնությունները։ Մենք բացահայտ տեսանք, երբ հեղափոխությունից հետո իշխանությունը փոխվեց, ԵՊՀ-ի կառավարման խորհուրդը իր ենթախորհուրդներով հաճախ չէր ենթարկվում, հաշվետու չէր կամ պայքարում էր նախարարության դեմ, բայց արդյունքում հենց նախարարն էր պատասխան տալիս ոլորտի ամբողջ գործունեության հաջողությունների և ձախողումների համար, ընդգծեց Սողոմոնյանը, ով համոզված նշում էր ուղիղ թե անուղակի գործադիրը վերահսկողություն և կառավարման մասնաբաժին պետք է ունենա բուհերի կառավարման մեջ։ Ըստ նրա, եթե ներկայիս օրենքով դա արտահայտվում է ուղղակի կերպով, ապա փոփոխվող օրենքով առաջարկվում է ավելի ժողովրդավար տարբերակ կառավարության կողմից ընտրված մարդկանց միջոցով պետք է մաս կազմի կառավարմանը, ինչը մերժեց ՍԴ-ն։ Ուստի այս հակասությունից խնդիրներից խուսափելու համար կառավարությունը որոշեց այսպես փող վարչապետի բարձր մակարդակով դա իրականացնել, մանավանդ հաշվի առնելով 2 տարի տևած և վերջ չունեցող պայքարն ու հակառակությունը իր հետ, իմ կարծիքով դա նորմալ է և ոչ մի վտանգ չի սպառնում։ Մեծ հաշվով ամեն ինչ կախված է նրանից, թե ինչպես կկիրառվի օրենքը, ինչպիսի գերակայություն կունենա այն և արդյոք զերծ կմնա կամայականություններից, նշեց մեր զրուցակիցը և մատանշեց նախկին իշխանության ժամանակ եղած կարգերը, մասնավորապես օրենքի հանդեպ կամայական վերաբերմունքը։ Սողոմոնյանը պարզաբանեց, որ նախկին ՀՀԿ իշխանությունը լինելով ավելի ավտորիտար ռեժիմին մոտ կառավարող ուժ, ում բոլոր մարմիններն անվերապահ ենթարկվում են, եթե իրականացներ այս մերժված օրինագիծը, ձևականորեն ժողովրդավարություն ցույց տալու համար կնշանակեր այնպիսի անձանց, ովքեր կամակատարի պես բուհական խորհուրդներ ծառայեցնելու են իշխող ուժին քաղաքական գործընթացների ակտիվ մասնակիցային լինելու նպաստելու են իշխող ուժի վերարտադրմանը, ինչպես միշտ։ Հետևաբար շատ բան կախված է օրվա իշխանության բնույթից, քաղաքական նպատակներից և թե ինչքանով է դավանում ժողովրդական արժեքներին։
Շատ նորմալ է այս գործընթացը, ընդհանրապես ես կողմ եմ ուղղաձիգ կառավարմանը ոչ թե միջնորդավորված, թե բուհերի դեպքում, թե թիմի, երբ անընդհատ ներքաղաքական գործընթացների մեջ ենք մտնում, որի պատճառով երկրի բնականոն աշխատանքը խաթարվում է, կարծում է Սողոմոնյանը։ Մենք հարցրեցինք, արդյոք Սուրեն Պապիկյանի ընտրությամբ վտանգ չի ստեղծվում, որ նախկինի պես քաղաքականացված ԵՊՀ կունենանք, նախկին պատգամավորը պատասխանեց, որ եթե լիներ նման ցանկություն, ապա կտեսնենք, այս տարիներին միջդեռ հակառակ երևույթին ենք ականատես եղել։ Եթե լիներ նման ցանկություն, այս ընտրության կարիքը չէր զգացվի կամ դեռ չէր խաղա։ Միևնույն է, իշխանությունը այլ միջոցներով կհասներ այդ նպատակին։ Ուստի կրկնում եմ, ամեն ինչ կախված է նրանից, թե օրենքն ինչպես կկիրառվի, ոչ թե բուն օրենքից, եզրափակեց Եղիշե Սողոմոնյանը։ Մի բան արեց։ Ես չեմ տեսել, որ ինչո՞ւ մեկը վիրավորեց։ Հիմա եկեք, երկու կարծիք կա հիմա։ Հիմա ես իմ կարծիքս մի օպե պահում եմ եւ խոսում ենք երկու կարծիքի մասին, որ ամբողջ օրը սոցիալական ցանցերում կարդում եմ։ Առաջինը, որ ասում են ինքը ճիշտ արեց, ինքը հերոս է, պետությունը իրան պետքա հերոսի դիտքով տա, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ու ասում են, ես հասկանում եմ, որ պետքա հասկանալ այդ տղու հոգեվիճակը, իր աղբորն է սպանես, լրիվ հասկանում եմ։ Այո, իրան հասկանալ կարելի է։ Նման ռեակցիայի հնարավորը հանդիպենք, բայց ինչքանով է դա ծառայելու մեր հետագա պլաններին, ինչքանով է դա ապահովելու մնացած բոլորի անվտանգությունը, ինչ են դրանից հասկանալու ադրբեջանցիք եւ ինչ ինչերի է գալու բերելու այդ արարքի հետևանքները։ Երկրորդ, մյուս մասն էլ ասում է, որ նա սխալ է վարվել, որ մենք ունենք գերիներ Ադրբեջանում, նրանց վտանգի տակ են դրվել, վտանգի տակ են դրվել տեղի բնակչությունը, սադրանքները կարող են շարունակվել, սա այդպես պետք է չանել եւ այլն։ Իրանք էլ ունեն իրանց ճիշտը։ Երկու տեսակետի մեջ էլ ես տենում եմ եւ ճիշտ կողմեր եւ սխալ կողմեր։ Ես նաեւ վերջերս մի կարծիք էլ լսեցի, միտեղ կարդացինց ընդդիմության տեսակետներ, որ հերիքա իքականացնեք մեր երկիրը, մենք արական երկիր ենք, լավա, չեն ասում արիական երկիր ենք մենք եւ այլն։ Ես ուզում եմ ասել մի բան, այս դժվար հարցը վերլուծելու համար, արդյոք մենք իքականացնում ենք, արականացնում ենք, սա էլ է հարց, հասկանեք, սա էլ է վերլուծության ենթակա հարց, սա հասարակության հոգեբանության հետ կապված շատ խորը հարց է այս հարցերը, բայց եկեք մի հատ նայենք, ես իմ անձնական փորձից եմ ասում, որովհետև ես ինքս փորձ եմ ունեցել, միշտ սիրում եմ նայել ես ինչ փորձ եմ ունեցել եւ ինչ եմ դրանց հասկացել, ինչ դասեր եմ ես դրանց քաղել եւ ըստ դրա ես որոշում եմ իմ կարծիքը, որն է ճիշտը, որն է սխալը։ Կարակ չհամաձայնվեք այդ կարծիքի հետ։ Ես հիշում եմ 44-ը պատերազմի ժամանակ, երբ որ մենք գնացել ենք CNN-ի մոտ, դա առաջին օրն էր, երբ որ այնտեղ կային մոտավորապես 5-7000 մարդ։ Դեռ մարդիկ նայում էին, ուսումնասիրում էին, ինչի համար գնան, ինչ նպատակա եւ այլն, դեռ չէին միանում։ Մենք այնտեղ ընդամենը 5-7000 հոգի էինք։ Եկավ երեկոյան ժամերը։ Այնտեղ եկան, ուրեմն, բախտախնդիրների մի խումբ, մի երևի 10-12 հոգի, եւ ինձ ասացին, հենց հիմա հայտարարի հրամայականով, որ մենք հիմա պիտի մտնենք CNN-ի շենք ու ջարդենք նրա շուշաները, ապակիները։ Իմիջիալից ասեմ, CNN-ում այժմնակ մարդ չկար, COVID էր, ոչ մեկ այնտեղ հերոստանգերությունից չէր աշխատում։ Մարդիկ աշխատում էին տներից։ Շենք շրջափակելը, շրջափակելը միայն ուրեմն աղմուկ ստեղծելու համար էր։ Այնտեղ մարդ չկար։ Okay, շենքի մեջ։ Եվ մենք այդ աղմուկն էինք ուզում ստեղծեինք ուրիշ լրատվամիջոցների միջոցով, որ CNN-ը ստիպած լիներ, որպեսզի սկսեր մեկնաբանել ինչ է կատարվում, ուրեմն պատերազմի ժամանակ։ Սա էր նպատակը, եւ ճշգրիտ որոշված նպատակ էր սա, որին մենք բոլորս հավաքվել էինք, եւ միանգամից հայտարարեցինք, որ մենք այստեղ խաղաղությամբ ենք եկել, մենք չենք եկել աստող, որտեղ վանդալիզանելու, մենք ուզում ենք, որ նրանք ուրեմն ճիշտը պատմեն, չենք էլ ասում մեր ճիշտը պատմեն, ասում ենք ճիշտը պատմեն, ինչ է կատարվում Արցախում։ Երկկողմանի ուրեմն մեկնաբանություն անեն կամ իրան ժուրնալիստին ուղարկեն, տեղում իմանա ինչ է կատարվում։ Իմ պահանջները դա էր։ Եվ այն, որ ես բախտախնդիրները մոտեցան ինձ եւ ասացի, որ պիտի հայտարեմ, որ շուշեքը պիտի ջարդեն, ես ասացի, ոչ, դա չի մեր շարժառիթը վանդալիզմը չի, մեր շարժառիթը իրանց հետ համագործակցության գնալն է եւ նրանց քաղաքավարի ստիպելն է, որպես նրանք անեն այն, ինչ ճիշտ է եւ անեն այն, ինչ մենք ուզում ենք, բայց մենք դրան հասնելու նպատակով քրիմինալի եւ վանդալիզմի չենք գնալու։ Ես փորձի բացատրել։ Մի խոսքով, մի քանի հոգի բարձացան բեմ, ինձ բրթեցին մի կողմ, միջած մեքենայի գլխից էինք, ես կարող էի հանգիստ ընկնել մեքենայից ներքև, բախտի բերմամ դա չկատարվեց, վերցրեցին միկրոֆոնը եւ հայտարարեցին, որ հիմա գնում ենք ոգևորված, խփում, ջարդում ենք լուսամուտները եւ այլն։ Եվ ժողովուրդը նայեց ինձ, արդյոք ես համաձայն եմ ես քայլի հետ։ Ես սպասեցի, միջև նրանք իջնեն այդտեղից, ես վերցրեցի միկրոֆոնը եւ անգլերենով ես անգամ հանգիստ ասացի, որ մենք այստեղ խաղաղությամբ ենք եկել, որտեղ այնտեղ կային ոստիկանական գնդեր, իդեպ ասեմ, եւ ասացի, որ այստեղ կան